Ֆլորիդայի Փալմ Բիչ միջազգային օդանավակայանը այսօրվանից պաշտոնապես գործում է նոր անվամբ՝ President Donald J. Trump International Airport։ Օդանավակայանում արդեն հանել են հին ցուցանակները և տեղադրել նորերը։ Ղեկավարությունը հայտնել է, որ ամբողջական վերափոխումը ժամանակ կպահանջի, ուստի առաջիկա շաբաթներին ուղևորները կտեսնեն ինչպես հին, այնպես էլ նոր անվանմամբ ցուցանակներ։ Նոր անվամբ օդանավակայանում առաջին վայրէջքը կատարել է Trump Force One ինքնաթիռը Boeing 757-ը, որը պատկանում է The Trump Organization ընկերությանը։ Ինքնաթիռի ուղևորների թվում է եղել նախագահի որդին Էրիկ Թրամփը։ Թրամփների ընտանիքը հաճախ է օգտվում այս օդանավակայանից, երբ այցելում է Ֆլորիդայի Մար-ա-Լագո առանձնատուն։ Ավելի վաղ օդանավակայանից դեպի առանձնատուն տանող ճանապարհը նույնպես վերանվանվել էր Donald J. Trump բուլվար։ Ֆլորիդայի նահանգապետ Ռոն Դեսանտիսն է ստորագրել անվանափոխության օրենքը։ Նախագծի իրականացումը, ներառյալ նոր ցուցանակները, բրենդավորումը և այլ փոփոխությունները գնահատվում է մինչև 5.5 միլիոն դոլար։ Այսօր նաև Թենեսի նահանգում տեղի է ունեցել ևս մեկ արարողություն։ I-40 մայրուղու կամուրջը պաշտոնապես վերանվանվել է Donald J. Trump Bridge։ Միջոցառմանը մասնակցել են Միացյալ Նահանգների ֆինանսների նախարար Սկոտ Բեսենտը, սենատորներ Մարշա Բլեքբերնը, Բիլ Հեգերթին և կոնգրեսական Թիմ Բուրչեթը։